եւ կորցնում են կորսվումը։ Հիմա երեք մեր գործընկերը խոսեց անջատում հանուն փրկության կոնցեպտի մասին։ Ժորտ անջատում ի՞նչ նշանակում։ Ինչի՞ց անջատում, ո՞մից անջատում։ Ես այսօր անգլերեն Remedial Secession։ Ես այսօր առավոտ բացեցի Oxford-ի բառարանը, secession բառը բացատրություն լսելու։ Հիմա the fact of an area or group becoming independent from the country or larger group that it belongs to. Հայերեն, տարածքի կամ խմբի անկախանալու փաստը պետությունից կամ ավելի մեծ խմբից, որից նա պատկանում է։ Հասկանում եք, մենք էս փաստերի հետ չենք առերեսվե։ Ստեղից է մեր բոլոր, մենք չենք առերեսվե 96 թվի Լիսաբոնի հետ, նրանից առաջվա փաստաթղթեր, մենք մեզ խաբել ենք, բայց եվ սա իմ ամենամեծ սխալն է, որովհետև տեսեք, երբ որ մենք 18 թվին էլ դրանից առաջ է, որտեղ գնում ենք ծնունդ, գնունք, ամեն տեղ, մարդիկ անպայման խմում են խաղաղության կենացը, անպայման։ Եվ մենք ժողովրդի այս ուղերձը չլսեցինք եւ չասեցինք, որ ժողովուրդ գիտեք ինչ, չի լինի, որ համ խաղաղություն լինի, համ ստատուս քվոն պահպանվի, չի լինի տենց բան։ Մենք երբ որ ասում ենք խաղաղություն, ասում ենք դե խաղաղություն, ասենք ձգենք էլի։ Եվ իմիջայլոց բանակցային այն տակտիկան, որ վատագույն բանակցությունները ավելի լավ են, քան լավագույն պատերազմը, դա դրա մասին է։ Այդ որ իրանք ասում են հաջող դիվանագիտություն, նկատի ունեն, որ իրանք հաջող ժամանակ են ձգել։ Բայց ա, իրականում ժամանակը մենք չենք ձգել, այլ ձգել Ադրբեջանը։ Եվ երկրորդը 18 թվին էլ ժամանակ ձգելու տեղ չկար։ Եվ դա է եղել, եւ շարունակում մնալ մեր ամենամեծ սխալը, բայց ինչն է ետ պահել իրականում։ Այն ինչ որ ինչի մասին խոսեց Արմեն Ռուստամյանը եւ ինչի մասին խոսեց Արծիկ Մինասյանը։ Եվ ինչի մասին ես այլ ձևակերպումներով խոսել եմ մի քանի անգամ տարբեր ասուլիսներում, ասելով որ ոչ թե խնդիրն են աղել, որ քաղաքական կամ չի եղել փողզիջման կամ զիջման գնալու, այլ չի եղել զգացողություն, թե որտեղ է ավարտվում այդ զիջումը։ Որովհետև այն զգացողությունը, որ զիջումից հետո նոր պահանջա լինելու, եւ իմիջայլոց Սերժ Սարգսյանի բանակցային պատմությունը դա ցույց տվեց։ Եվ այո, այն, որ մեզ ուզում են ոչնչացնել, այդ շատ հստակ գիտակցությունն է, որ թույլ չի տվել դա անել։ Որովհետև եթե լիներ զգացողություն, որ այն մի գիծ կա, որտեղ զիջում ենք ու վերջ դրանով ավարտվում, մենք ստանում ենք խաղաղություն, այդ զիջումը կլիներ։ Այստեղից ասում ա, որ այ գրած էր ընդեղ, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները պետք է միանային բանակցություններին, չի ասվում, որ ասում ա Լեռնային Ղարաբաղը պետք է միանար բանակցություններ, ոչ, տենց չի ասում, ասում ա Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները։ Այսինքն բանակցություններին պետք է գային այդ տրամաբանության Լեռնային Ղարաբաղի հայ եւ ադրբեջանական համանքի ներկայացուցիչները։ Ախր այնքան կուզեմ, որ այս սենցանելով լներ, այ այդ այդ թուղթը ես երևի վերջին 5 տարվա ընթացքում մի 500 անգամ կարդացել եմ։ Ասում են ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահություն։ Հա, ոչնչացնելը, Հիմա մեր խնդիրն ի՞նչ է, պետք է ուրիշների մեր ոչնչացնելու մղումը կառավարել։ Այդտեղ եկեք սա ձևակերպենք, եկեք մեթոդների մասին մտածենք։ Ես չեմ ասել երբեք, ոնց որ դեթենց, ես չեմ ասել, որ մենք բարձրագույն ճշմարտության կրող ենք, երբեք, չեմ ասել։ Եվ եթե տենց լներ, այս խոսակցությունը տենց տեղի չեր ունենա։ Ասում եք, ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ներքո պարտավորվել է, ճիշտ եք ասում։ Մենք ենք գրել մեր թղթի մեջ։ Հարգելիներս, ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահները իրար հետ չեն խոսում։ Իրար ասում են, ես իրար հետ չեմ խոսա, նույն սեղանի շուրջ չեմ նստի։
Ասեք ձևը Հայաստանի Հանրապետության իշխանության պարտադրելու ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահ երկրներին նստել իրար հետ նույն սեղանի շուրջ։ Ասեք ձևը։ Դուք հիշեցիք Քելբաջանը։